porque sin que estás irán un gir como tú que es abrir paso para más cascas que no eres es cosa luz la afchem. Ճիշտ է, ես քեզ իմ ձեռքերում կտանեի, բայց այդ իմ ուժերից վեր է, ես չեմ կարա քեզ, ես չեմ կարա քեզ, քեզնից հրաժարվեմ, երբ դու իմ կրկում ես. Ու կներես, որ սենց պաշմանեցի մեր սերը։ Լավ մնա։ Ես գորում եմ, կրվում եմ, վիճում ու ապացություն բոլորին, որ ուժեղ եմ, որ ինքս եմ որոշել ու որ ես իսկապես են է, ինչ որ ուզում եմ, բայց ամեն ինչ միանգամից փոխվում է, երբ որ դուռը փակվում է ու մնում եմ մենակ, իմ հորինած իրականությունը դեմ առ դեմ է կանգնում կարոտին ու այդ պայքարում ես ամեն անգամ պարտվում եմ, հիմա ես ավելի շատ եմ սկսել ասել, որ երջանիկ եմ, ու ինչքան շատ եմ ասում, այնքան ավելի քիչ եմ ավատում դրան, մենք չափից ավելի երջանիկ ենք եղել, շատ երջանիկ, մենք սիրել ենք այնպես, ինչպես որ չեն սիրում սովորաբար, ես չեմ տեսել երբևէ մեկին, ում կնայեն այնպես, ինչպես որ դու ես ինձ նայել, ու էլ երբեք, երբեք ոչ մեկը ինձ այդ հայացքով չի նայելու, որովհետև ես ինքս էլ երբեք որևէ մեկի հայացքի մեջ չեմ փնտրելու այն ինչը, որ քո հայացքի մեջ եմ տեսել։ Մեզ տրվեց ամենաուժեղ սերը, որ հնարավոր էր գտնել կյանքում։ Թվում էր, եթե չլինես, չեմ ապրի։ Թվում էր, եթե չլինեմ, կգժվես, բայց մենք ապրում ենք հիմա։ Մենք կորցրել ենք իրար ու ապրում ենք։ Արդարջի։ Արդարջի, բայց ուրիշ տարբերակ չթողեցին մեզ։ Ես ու դու ամենքերբ փորձեցինք պայքարել մեր բաժինը Քյաթի համար, բայց ամեն անգամ ինչքան ավելի ամուր էինք բռնում իրար, այնքան ավելի շատ էինք ցավեցնում, ինչքան ավելի ամուր էի գրկում քեզ, այնքան ավելի շատ էի զգում, որ կորցնում եմ, որ կորցնում եմ քեզ։ Մեր սերը հազար ու մի վերքերի պատճառ դարձավ, որոնք այդպես էլ չսպիացան, ու այդ հետքերը մենք չենք կարողանալու ջնջել, այդ հետքերը չջնջվող են։ Ամեն անգամ պատկերացնում էի, թե ոնց ես բուխարու մոտ հավաքում մեր բալիկներին ու պատմում իմ ու քո սիրո պատմությունը։ Այսօր արդեն փորձում ենք պատկերացնել, թե ոնց ենք իրարից հեռու ապրելու։ Լույսը նորից կբացվի։ Ինչ որ մեկը էլի լեռներ կտանի իր սիրած աղջկան ու ամենաբարձր գետի վրա, շատ բարձր կգոռա, որ սիրում է։ Օրը կբացվի ու կմտնի, ինչպես միշտ, բայց մենք էլ չենք լինի, ու մեզնից ոչ մեկը էլ երբեք առաջվանը չի լինելու, իսկ մենք արդեն հասցրել էինք մեր ծերությունը պատկերացնել, ժամանակից առաջ էինք ընկել ու ժամանակը մեզ չներեց դա։ Հիմա այդ մենքը վաղուց դարձել է ես ու դու, առանձին, օտար, միմյանց անձանոտ ձևացող ես ու դու, ովքեր գուցե մի օր աշխարհի տարբեր անկյուններում կազմեն իրենց փոքրիկ ընտանիքը, բայց այդ ընտանիքներում այլևս երբեք ոչ մի բալիկ իր փայլուն աչուկներով հիացած չի նայի ու չի լսի հեքիաթը իրական սիրո մասին, այն հեքիաթը, որտեղ իմ ու քո սերը հաղթումը,
Որովհետև մենք ինչ-որ պահի մոռացել էինք կամ էլ հրաժարվել էինք ընդունել են պարզ իրականությունը, որ հեքիաթները ստեղծված են երեխաների աչքերում գեղեցիկ խապկանք ստեղծելու համար։ Իսկ մենք վաղուց արդեն մեծ ենք։ Ու միամտություն էր հավատալ, թե մեր պատմության վերջում էլ պիտի արքայազն ու արքայադուստրը 7 օր ու 7 գիշեր հարսանիքան են, իսկ հետո ապրեն հավերժ ու երջանիկ։ Մենք կապրենք, եթե անգամ կյանքը մեռած լինի մեր մեջ։ Կապրենք, որովհետև պարտք ունենք մեզ հարազատ մարդկանց առաջ։ Կապրենք ու երբեմն կժպտանք, որ մեր զողությունը հանկարծ չի մաստազրկվի։ Ու այն պահին, երբ երկուսս էլ կփակենք մեր ննջարանի դռները, կփակենք նաև մեր աչքերն ու բաց կթողնենք կարոտը, ու երկուսիս կարոտները հազարավոր կիլոմետրերը վայրկյանի արագությամբ կկտրան, որ գրկեն իրար, կգրկեն իրար լուռ, անխոս, գաղտնի, կգրկեն իրար ու կխոստովանեն, որ մենք այդպես էլ չմոռացանք իրար, չհաշտվեցինք, բայց կարողացանք համակերպվել, ու երևի այդ համակերպումը կդառնա մեր փոքրիկ հաղթանակը, այն հաղթանակը, որ երբեք ոչ ինձ, ոչ էլ քեզ, այլևս չի երջանկացնի, իմ սեր։ Ձեցակ, ես հասկանում եմ, թե դու ինչ ես ակնարկում, բայց հիմա իմ համար կարևորը իմ երեխու պաշտպանված լինելն է։ Ես վստահ եմ, որ դու դեռ նոր ես գիտակցելու, թե ինչն է կարևոր քո և քո երեխու համար։ Երևի դեռ պատրաստվում են, ես մի քիչ էլ կսպասեմ։ Ադամջան, ինչքան էլ սպասես, միևնույն է, Արանութին պատրաստ չես բաժանմանը։ Ձեցակ, դու գիտես, թե ես քեզ ինչքան եմ հարգում ու սիրում, ու քո խոսքը շատ կարևոր դեր ունեցել իմ համար, բայց հիմա ամեն ինչ ուրիշ է։ Հա, ես հասկանում եմ, որ Թինան ու Արան սիրում են իրար ու միշտ էլ սիրել են, նույնիսկ ես խառը ժամանակը շրջանում իրանք միասին էին, բայց Արան շատ է հարվածել երեխուս թիկունքից։ Ես հիմա իմ մասին չեմ խոսում, ես ինձ մի կողմ եմ դնում, բայց ավելի լավ է, որ մի երկու օր տանջվեն ու հետո խաղաղ ու հանգիստ ապրեն, քան սիրեն ու տանջեն իրանց։ Գիտես ինչ, Ձեցակ, մենակ սերը բավարար չի ընտանիք կազմելու ու պահելու համար։ Բայց հետաք կարծրած որոշումների ճիշտ ու սխալը ժամանակը ցույց կտա։ Չհասկացա, գնա իմ տնից։ Կներես, երևի մոռացել ես, հա, որ տեղ չունեմ գնալու։ Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, գնա այնտեղ, որտեղից որ եկել ես։ Արանել, Ռոբնել, այդ թաքստոցի տեղը շատ լավ գիտեն։ Ես թքած ունեմ։ Լսի, դու կարող է լավ չես քնել այսօր, եմ կարող է թարս ոտից ես արտնացել, մի հատ գնա սառը ջրով լավ լվացվի, կարող է հետ գաս։ Սաշ, ես ընդհանրապես չեմ քնել, որովհետև ես ամեն ինչը կոկորդիս է կանգնել, որ քո նմանի հետ սենց գործարքի մեջ եմ մտել։ Լավ, հիմա լսի, քեզ ինչ եմ ասում, ես մեղքերի թողության հատվածը շատ արագ անցնում ենք, բաց ենք թողում, այդ սրբի դիմակն էլ խորհուրդ եմ տալի Հանես, որովհետև բոլորս արդեն շատ լավ գիտենք իրականում դու ով ես։ Հիմա ես էլ դու էլ նույն հարթության վրա ենք, ու եթե ինչ-որ մեկիս հանգարծ բռնեցին,
մյուսը շատ լուրջ խնդիրներ ունենալու։ Ու այն, որ եթե ես տեղից դուրս եկա, ինձ բռնելու են, դա նշանակում է, որ դու լուրջ խնդիրների մեջ ես հայտնվելու։ Վերջ։ Ասենք թե վերջ։ Ուրեմն լսի, ես ոչ Ռոբից եմ փախնում, ոչ Արայից, ոչ էլ ոստիկանությունից։ Իսկ դու հիմա վերկաց ու գնա իմ տնից։ Հա, ոտենց ռիսկով տղա ես, պաստորեն։ Չէ, կորցնելու բան չունեմ էլ։ Լավ ես մտածել։ Սրանից լավ չի լինում։ Ուրեմն լսի, Միքո, ինչքան էլ ես ամեն ինչը քեզ վտանգավոր էր թվում, լավ իմացի, որ դրանից շատ ավելի վտանգավոր է իմ թշնամին լինելը։ Ու դու հենց նոր հայտնվեցիր այդ ցուցակում։ Խորին ցավակցություններս։ Բալես, ոնց ասում են, բարի գալուս տուն, ամեն մեկի համար իր տուննա, չէ ամենալավը։ Դե իմ ասա, ինչ ես ուզում, պատվիրեմ միասին ուտենք։ Չեմ ուզում ոչ մի բան։ Չէ, Բալես, ատենց չեղավ։ Հա, ճիշտ է, ես չեմ կարողանում համով պատրաստեմ, բայց պատվիրել կարող եմ։ Գիտեմ, բաբջան, բայց հիմա ես կապես ուզում եմ պարկել, եթե չես նեղվի, ոչ ինչ չէ, որ պարկեմ, ուղակի ես պահին ու այդքան էլ լավ չեմ զգում, կոգնես չէ ինձ։ Հա, Բալես, կոգնեմ, եթե կուզես, կտանեմ քեզ քո սենյակ, ոչ ինչ, ավել ուշոտ միասին կուտենք։ Գիտես, ամեն անգամ եկեղեցի գալուց հետո այնքան մեծ խաղաղություն է իջնում վրես։ Գիտես, ինչ եմ պատկերացնում։ Ինչ։ Որ մի օր ես ու դու դուրս ենք գալիս եկեղեցուց, ես հարսի սպիտակ շորով եմ, շատ, շատ երկար քողով, իսկ դու էլեգանտ կոստյումով։ Ես քեզ խոսք եմ տալիս, որ մի օր ես տեր եմ լինելու, իսկ դու հնազանդ։ Լավ, բայց այնքան եմ վախենում։ Ինչի համար։ Դե չգիտեմ, ախոր ոչ մի բան այսքան իդեալական չի լինում, չէ։
Լինում է թին։ Այդ դու ես։ Եթե մի օր ես քեզ հանկարծ կորցնեմ, երթվում եմ։ Երթվում եմ, չեմ ապրելու։ Եթե մի օր հանկարծ դու ինձ կորցնես, ուրեմն իմացի, որ ես մեռած եմ։ Իսկ խոսք ես տալիս, որ մենք միշտ միասին կլինենք ու ոչ մի բան մեզ չի բաժանի։ Խոստանում եմ։ Երբեք։ Երբեք։ Հանգստացի բալս, ես քեզ չեմ խանգարի։ Ես ոնց որ մանկություն ես, հետ գնացել, սկսել ես նկարել։ Ես մեր համար եմ նկարում։ Այսինքն։ Հիմա որ ասեմ, ծիծաղալու ես, չէ՞, չեմ ասելու։ Դու ասա, ես մի կերպ ծիծաղս կզսպեմ, ասա։ Լավ, էն օրը մի հոլովակ եմ տեսել, այդտեղ ասվում էր, որ եթե գերազանք ունեք, նկարեք, պահեք թղթի վրա ու հետո անընդհատ հիշեք ձեր նկարածը։ Ու անպայման կկատարվի։ Ես էլ նկարում եմ, տես, մեր համար այգի եմ նկարել, տուն, արև, լեռներ, ես եմ, քեզ դեռ չեմ ավարտել, բայց շատ նման է ստացվում։ Հա։ Ուղղակի մեկնաբանում, որովհետև մեղմասած այդքան էլ լավ չի ստացվում։ Լավ, արի մի բան էլ ես ավելացնեմ, ճիշտ է, լավ չեմ նկարում քոպես, բայց, հա, դրանով, ես քեզ, ուրեմն, մի տղա, եվս մեկ տղա, եվ մի աղջիկ, մեր ապակա երեխաներն են լինելու։ Իսկ ինձ թվում է, դու ուղղակի մանկապարտեզ ես նկարել կամ ֆուտբոլի թիմ։ Ինչի չես ուզում, քո նկարի մեջ մեր երեխաներին ավելացնեմ։ Մենք այս հատվածում կվազենք խաղանք, դու այստեղ ճաշկը պատրաստես։ Ես չեմ հասկանում, հիմա ես իմ երազանքն է, թե քո։ Մեր երազանքն է, Թինա։ Տարբերություն կա։ Դե, չէ։ Դե, որովհետև երկուսս են նույն բանի մասին ենք երազում։ Երեք տղա։ Երեք տղա չէ, երկու տղա, մի աղջիկ։ Լավ։ Դե, շարունակի։ Thank you.
Ես տեսա, որ ճանապարհները ավելի երկար են, քան կանգառները. Ես ինչ պիտի հատ-հատ քեզ ամեն ինչ բացատրեմ, մամա։ Դու ինձ ամենը լավն ես ճանաչում ու միշտ շատ լավ հասկացել ես ինձ։ Ես չեմ ուզում ոչ քեզ, ոչ Թինային, ոչ Ադամ Հոպարին առավել ևս մեր ընտանիքի անդամներին կորցնեմ, մամա։ Հա, ես Արևին ու Լուսինին սիրում եմ, որովհետև իրենք իմ քույրերն են։ Բայց չի նշանակում, որ իրենք ձեր տեղը կարող են ներասնել։ Ամեն մեկը ունեք ձեր տեղ իմ կյանքում, մամա։ Ու ես իրանց պատճառով երբեք ձեզ չեմ նեղացնի։ Թինան գնաց։ Դու ինձ մենակ թողեցիր։ Ես քեզ մենակ չեմ թողել, տղես։ Ուղղակի ես չեմ ուզում, որ դու երկու քարի արանքում հայտնվես։ Չեմ ուզում, որ էմոցիաներդ զսպես։ Ու ես ուղղակի ի վիճակի չեմ տեսնել, թե ոնց ես ինձ նեղացնում։ Հասկացի, ես չեմ կարող կիսել քեզ ու քո սերը սոֆայի հետ։ Ամբողջ խնդիրը հենց էտա, մամա։ Ու էդ ինձ հանում ահունից։ Ասել եմ, հիմա էլի եմ ասում, ես առարկա չեմ, որ ինձ կիսեք, մամ։ Պետք չի ինձ ամեն մեկը ձեր կողմ քաշեք, մամա։ Ես ամենի շատ լավ հասկանում եմ։ Քո մեջ հիմա զգացմունքային խառնաշփոթը։ Ես դա զգում եմ ու տեսնում եմ։ Հա, թող տպավորություն ստեղծվի, որ ես ասել եմ, էգոիստ եմ, այդպես էլ կա։ Երբ հարցը քեզ ա վերաբերում, ես աշխարհի ամենամեծ էգոիստն եմ դառնում։ Ու որպեսզի իմ էգոն քեզ չվնասի, ես որոշեցի գնալ։ Դու շատ լավ գիտես մեր պատմությունը, ու ես էլ գիտեմ, թե քեզ ինչքան ցավ ա պատճառել։ Ինձ կներես, որ հիմա ևս մեկ անգամ պիտի քեզ ցավ պատճառեմ։ Ահա, ես քեզ չեմ ծննդաբերել, բայց ես քեզ պակաս չեմ սիրում այն մայրերից, ովքեր երկունքի ցավով երեխային աշխարհ բերում։ Ես ուղղակի իսկապես չեմ կարող ընդունել, որ սոֆան քո կողքինա, որ դու նրան շպտում ես, ես չգիտեմ ինչ անեմ։ Ինձ համար մահվանը համազոր բան ա։ Շողեր, խնդրում եմ, մի գնա։ Սոֆա, ինչ ես ուզում, դեռ անցյալից բաներ կա, որ ուզում ես երեսով վստար։ Շողեր, կներես, ես ուղակի նեղվում եմ, ու ունի արդերս տեղի տվեցին, ես քեզ ցավեցրեցի, իսկապես ինձ շատ վատ եմ զգում դրա համար։ Քո տված ցավերի հանդեպ ես հստակ իմունիտետ եմ ձեռք բերել։ Այնպես որ հանգիստ եղիր, մեծ բան չէր, ավելի վատ բաներ են եղել։ Շողեր, խնդրում եմ, արի գոնե մի անգամ նստենք ու հանգիստ խոսենք, առանց իրար խայթելու ու վիրավորելու։ Ես քեզ ոչ մի բան չունեմ ասել, Սուր։ Իսկ ես քեզ շատ բան ունեմ ասելու։ Մենք երբեք չենք կարողացել նորմալ խոսել։ Հայ, ես քեզ հասկանում եմ։
Ուղղակի հիմա շատ բան է փոխվել։ Ես քեզ շատ ասելու բան ունեմ։ Ես գիտեմ, որ դու հառ այսօր ինձ ես մեղադրում քո չստացված կյանքի ու կորցրած սիրո համար։ Ես ուզում եմ, որ դու իմանաս, որ ես էլ էի ինձ մեղադրում ու առ այսօր մեղադրում եմ։ Գիտես, ես ու Մհերը մեր սերը արդարացում ենք սարքել։ Մենք ասում ենք, որ սեր կա, որ մենք սիրում ենք իրար, որ չենք կարողանում այդ սիրո հետ ոչինչ անել։ Հա, գուցե ես 26 տարին ապացուցեցին, որ հենց այդպես էլ կա, բայց դու էլ էիր սիրում, ու գուցե միջև հիմա էլ սիրում ես։ Սխոսակցությունը ինձ դուր չի գալիս, պետք չի իզ որտեղ անցյալը փորփրել սոֆան, պետք չի։ Եթե այդ անցյալը միջև հիմա քեզ ցավա պատճառում, այդ նշանակում է, որ անցյալի վերքերը դեռ չեն սպիացել։ Անկախ իմ կամքից ես քեզ զրկել եմ ընտանիքից, բայց դու թերապոխարեն իմ երեխո համար ընտանիք ես դարձել։ Ճակատագիրը չար խաղացից հետ։ Դու բոլոր հնարավորություններ ունեիր մեր տղայից վրեժ լուծելու, բայց դրա փոխարեն դու մեր երեխոն շատ սեր ես տվել։ Դու իրան լավ մարդ ես դաստիարակել։ Դու ինձ քո թշնամին ես համարել, բայց քո թշնամու երեխային սեփական երեխուց շատ ես սիրել։ Ժողեր, դու պատկերացում չունես, թե ես ինչքան շնորհակալ եմ։ Ես անկախ իմ կամքից զրկել եմ քեզ ընտանիքից, բայց դու իմ երեխո համար ընտանիք ես դարձել։ Ես անսահման շնորհակալ եմ քեզ դրա համար։
Ռոբ, սպասի, խոսալու բան կա։ Դու ոնց որ գլխիցը ձեր ես քաշի, որ եկել ես տեղ։ Ռոբ, կանանք անցնենք ներս, երկու բարդ խոսանք իրար հետ։ Ես քեզ արդեն մի անգամ իմ տուն թողել եմ, երկրորդ անգամ էլ սխալը չեմ կրկնի։ Ես հիմա համաձայն եմ, ինչ էլ ասես համաձայն եմ, բայց կարևոր բան կա քեզ ասելու։ Բարի իրար հետ գնանք, ես քեզ Սաշի տեղից ցույց կտամ։ Ես ես ում հետ եմ տվել առել։ Ռոբ, սպասի էլի, երկու րոպե սպասի աղբերս։ Դու ես քեզ ինչ աղբեր։ Սիրտս կտոր կտոր ալինում թինա, բայց գիտեմ, որ ես միակ տարբերակն էր։ Mm-hmm.